Ես նույնպես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, վարչապետ, սիրելի Նիկոլ, ջերմ ընդունելության համար, որը դուք ընձեռել եք իմ բարեկամ Անտոնիոյին և ինձ այստեղ հյուրընկալելով։ Կուզեի նաև շնորհավորել ձեզ և հյուրընկալելու համար շատ հաջող Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովը երեկ և նաև ձեր խաղաղամետ օրակարգի համար։ Հայաստանը վաղուց արժեքավոր անդամ է ընդլայնված եվրոպական ընտանիքի։ Ձեր խաղաղ թավշյա հեղափոխությունը 2018 թվականին ի ցույց դրեց ձեր երկրի հանձնառությունը եվրոպական արժեհամակարգին, ժողովրդավարությանը, այսինքն իրավունքի գերիշխանության հանդեպ հարգանքի և հիմնարար ազատությունների։ Այսօր ես ուզում եմ մեր կուռ օժանդակությունը և գործընկերությունը վերահաստատել Հայաստանի հետ։ Մենք բոլորս ապրում ենք տարափոփոխ աշխարհաքաղաքական համատեքստում և այս մարտահրավերներով լի միջավայրում առաջին երբևէ Եվրամիություն Հայաստան գագաթնաժողովը չէր կարող ավելի ժամանակին լինել։ Սա հնարավորություն է ընձեռում խորացնելու մեր կապերը և մեր եզակի գործընկերությունը բարձրացնել նոր մակարդակի։ Եվ մենք դա այդպես էլ կանենք չորս հիմնական գերակայությունների ուղղությամբ։ Առաջինը փոխկապակցվածությունն է։ Մենք հենց նոր ստորագրեցինք փոխկապակցության գործընկերության փաստաթուղթը, որը մեզ նոր մակարդակի է բերում հավակնությունների մեր համագործակցության մեջ, և եթե ես սկսեմ առաջին հենասյունից, այս երեքից, առաջինը տրանսպորտն է։ Շատ քիչ երկրներն են այդքան եզակի դիրքավորված, ինչպես Հայաստանը։ Ձեր խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը ներուժ ունի կապելու Եվրոպան Հարավային Կովկասի հետ և Կենտրոնական Ասիայի, և, ինչպես դուք նկարագրեցիք, վերածելով Հայաստանը անկյունաքարային տրանսպորտային հանգույցի։ Մենք արդեն պատրաստ ենք աշխատել սահմանակետերը վերականգնելու, վերակառուցելու, երբ ձեր հարևան երկրների հետ սահմանահատումները բացվեն։ Մենք գիտենք, թե ինչքան կարևոր է Հայաստանի համար կուռ ինտեգրվել ռեգիոնալ տրանսպորտային ցանցերի մեջ, և ահա թե ինչու մենք կսատարենք ձեր ինտեգրումը անկյունաքարային տրանսպորտային ցանցերի մեջ, ինչպես օրինակ Անդր-Տրանս-Կասպյան տրանսպորտային միջանցքը, որը ռազմավարական կարևորություն ունի նաև Եվրոպայի համար, ինչպես նաև հաշվի առնելով աճող առևտրաշրջանառությունը մեր երկու տարածաշրջանների միջև։ Ահա թե ինչու այսօր մենք բարձր մակարդակի երկխոսություն ենք մեկնարկում տրանսպորտի շուրջ։ Տրանսպորտը և տրանսպորտային ցանցերը շարժիչ ուժն են նպաստելով մրցունակությանը։ Երկրորդ հենասյունը, ինչպես դուք ասացիք, էներգետիկան է։ Հայաստանի արագ զարգացումը արևային էներգետիկայի նշանակալի է։ Դա հստակ նշան է ձեր նվիրմանը Հայաստանի էներգետիկ խառնուրդը դիվերսիֆիկացնելու և գերագույն կարևորություն ունի, եթե մենք նայենք օրինակ էներգետիկ ճգնաժամին, որին մենք բոլորս այժմ բախվում ենք, մենք սատարում ենք նախագծերը խթանելու ձեր էներգետիկ անվտանգությունը, մասնավորապես հաշվի առնելով թանկարժեք վերականգնվող ռեսուրսները, որոնք դուք նկարագրեցիք։ Սա արդեն ներառնում է 25 միլիոն եվրոյի Կովկասյան էլեկտրահաղորդակցության ցանցի և էներգետիկ կուտակիչների կառուցմանը, ապահովելու ձեր մատակարարման անվտանգությունը։ Երրորդ հենասյունը թվանշային է։ Հայաստանը ապշեցուցիչ նոր ծագող ԱԲ և ինժեներական էկոհամակարգ ունի։ Սա ուժեղ կողմ է և մենք ուզում ենք հենվելով դրա վրա կառուցել ավելին։ Մենք միասին վերհանել ենք մի լայն ընտրանի նախագծերի և մենք բոլորս այստեղ այս սենյակում ականատես ենք եղել ստորագրմանը մի քանի մտադրության նամակների առաջատար ընկերությունների հետ հայաստանյան և մենք խրախուսում ենք եվրոպական ընկերություններին ներդրումներ անել այստեղ, որտեղ կա կադրային պոտենցիալը և հնարավորությունները համատեղվելով Հայաստանը հենց այնտեղն է, որտեղ պետք է դուք բոլորդ լինեք։ Երկրորդ գերակայությունը, որը այսօր քննարկում ենք, ավելի ամուր համագործակցությունն է անվտանգային ոլորտում, Եվրոպական խաղաղության գործիքի շրջանակներում մենք սատարում ենք Հայաստանի զինուժին, բայց Հայաստանը պետք է նաև դիմակայի հիբրիդ սպառնալիքներին, միջամտություններին, ինֆորմացիոն դաշտի մանիպուլյացիաներին։ Եվրոպական մեր գործընկերությունը ձեզ նպաստելու է դեմն առնելու այդ հիբրիդ սպառնալիքների և ապատեղեկացման։ Մի բան բացարձակապես հստակ է. միակ լեգիտիմ աղբյուրը իշխանության այս երկրում հայ ժողովրդի կամքն է։ Երրորդ գերակայությունը համագործակցությունն է վիզայի քաղաքականության և ներքին գործերի ասպարեզում։ Վիզաների ազատականացումը գերակայություն է, որը խորապես կարևորվում է հայ ժողովրդի կողմից և իրավացիորեն այդպես։ քանի որ մենք ուզում ենք իրար մոտեցնել մեր ժողովուրդներին, հաճույքով ներկայացնում ենք առաջին առաջընթացի զեկույցը։ Շնորհավորում ենք, այն խիստ դրական բնույթ ունի, լավ աշխատանքը եւ առաջընթացը արձանագրելով անցյալ նոյեմբերից ի վեր, եւ մենք միանգամայն վստահ ենք, որ մենք սա կանենք։ Այսօր մենք նաեւ նոր աշխատանքային կարգադրություններ ենք հաստատում Frontex-ի եւ Հայաստանի միջեւ, այն կամրացնի համագործակցությունը սահմանների կառավարման եւ միգրացիոն հոսքերի կառավարման ասպարեզում եւ վերջապես, բայց ոչ վերջին հերթին, չորրորդ գերակայությունը տնտեսական աջակցություն եւ սոցիալական դիմակայությունն է։ 2 տարի առաջ մենք մեկնարկեցինք տոկունության եւ աճի պլանը Հայաստանի համար 270 միլիոն եվրոյի արժողությամբ։ Սրա իրականությունը լավ առաջընթաց է անցնում, մենք ակնկալում ենք, որ այս պլանը եւս 2.5 միլիարդ եվրո կզորագրի ներդրումների տեսանկյունից։ Սատարում ենք հայկական բիզնեսներին, օգնելով նրանց նորարարություն զբաղվել, նոր շուկաներ ոտնակոխել եւ աճել, եւ ներդրումներ ենք անում հմտությունների եւ զբաղվածության ասպարեզում, ինչպես նաեւ ականազերծման ասպարեզում, որը անվտանգության եւ ապահովության համար կենսական է, եւ շատ պահանջված աջակցություն ենք տրամադրում ներառյալ բնակապահովում Ղարաբաղից տեղահանվածների համար։ Մի լայն ընտրանի թեմաների ես ընդգծեցի միայն ամենից կարևորները, բայց սրանք, սիրելի Նիկոլ եւ սիրելի Անտոնիո, ցույց են տալիս ընդգրկումը եւ խորությունը մեր համագործակցության, եւ ես ակնկալում եմ մեր հաջող գագաթնաժողովը։ Շատ շնորհակալություն։ Yes. Yes. How it's going?